կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պետք է խնդրեմ պարոն Արևշատյանի հետ եւ վարչական շրջանների ղեկավարների հետ առանձին երևի թե վերհանեք բոլոր այն աշխատանքների նախագծերը, որոնք որ ֆինանսավորման կարիք ունեն այս շաբաթվա ընթացքում, պարոն Արևշատյան, եւ համապատասխանաբար ազատ միջոցները փորձենք ուղենք դեպի լավ որակյալ նախագծերը որոշակի առաջնահերթությունով, որը որ կորոշեք, պարոն Փամբուխչյան։ Երկրորդը, պարոն Ղուկասյան, վարչական շրջանների հարգելի ղեկավարներ, այս շաբաթ նույնպես ակնկալվում է, որ պետք է բավականին խիստ շրջայցեր իրականացնեք շինարարության կառավարման արձանագրումներ կազմելու համար, եւ մասնավորապես ուզում եմ հատուկ կենտրոնանանք օթի որակի չափից սարքերի տեղադրման հարցին, եւ փաստացի հիմա արդեն քանի որ GIS քարտեզի վրա մենք տեսնում ենք, թե քանի հոգի է այդ աշխատանքներն իրականացրել, ուզում եմ ասել, որ այդ բացարձակ մոտ չի բավարար լինելուն, եւ հետեւապես պետքա անընդհատ մեր կենտրոնացումը լինի այդ հարցի վրա, եւ շինարարական աշխատանքներ, խոշոր շինարարական աշխատանքներ իրականացնող բոլոր սուբյեկտները պարտավոր են ըստ հավաքանու որոշման տեղադրել օթի որակի չափիչ սարքերը, եւ մենք էլ պարտավոր ենք հարգել գործընկերներ արձանագրել, եթե նման խախտումներ կան, այսինքն եթե տեղադրված չեն այդ սարքերը։ Շաբաթ խնդրում եմ կենտրոնանալ այդ հարցի վրա, Տիկին Հայկազյան, թիվ կասեք, քանի սարք ունենք տեղադրված, ունեք թիվը։ Թիվը միգուցե պարոն Մանուկյանը ավելի ճշգրիտ ասի, բայց 20-ը չի անցնում։ Պարոն Մանուկյան, այս պահի դրությամբ 16 սարքավորում է տեղադրված շիներապարակներում, բավարար չէ ընդհանրապես, եւ հետեւապես պետք է խնդրեմ պարոն Ղուկասյան, վարչական շրջանի հարգելի ղեկավարներ, այս շաբաթ հատուկ սևեռվածությունը լինի այդ հարցի վրա, եւ հաջորդ շաբաթ ներկայացնեք նաեւ ամփոփ պարոն Ղուկասյան ձեր միասնական կատարած աշխատանքի արդյունքները։